24 ապրիլի երեկոյան Էմիլիա Հուտանցաս ռահին մեջ տեղի ունեցավ հայոց ցեղասպանության ոգեգոճման միացյալ հանդիսությունը, մասնակցությամբ Լիբանահայ 3 հարավանություններուն, քաղաքական գուսակցություններուն եւ քաղուտի զանազան գազմագերբություններուն, ներգայությամբ պաշտոնական հյուրերու եւ ժողովրդային զովազավալ բազմության։ Հանդիսությունը գազմագերված էր հայոց ցեղասպանության ոգեգոճման Լիբանանի գետրոնական մարմինը, որ այս այթով իբրև պատկամախոս Լիբանան հրավիրած էր Հայաստանի արդաքին գործոց նախկին նախարար Վարդան Օսկանյան։ Գազմագերբիչ մարմինի անունով բացման խոսք արդասանեց Հետախդշյան, որ անդրադարձավ հայկական վերջին զարգացումներուն եւ ասաց, որ այս զարգացումները լույսին տակ հայությունը ազգովի նոր մարդահրավերներու թեմ հանդիպան կգանկնի, դժվարությունները հաղթահարելով հասնելու համար հայտադի արդար եւ իրավացի լուծման։ Օրվան պատկամաբերներ Հայաստանի արդաքին գործոց նախկին նախարար Սիվիլիտաս քաղաքացիական պատասխանատվության հիմնադրամի հիմնադիր եւ դնորեն Վարդան Օսկանյան, որ իր խոսքի մեջ հիմնականորեն անդրադարձավ Հայաստան-Թուրքիա հարաբերություններուն, ուրան ասավ, որ նման բարականերուն պետք է լալ ըսկաստ, որբեսի Հայաստանն ու Սփյուռքը միասնապար դժողը չլան այս գործընթացեն, ինչպես նաեւ հայտադի հաշվույն անարտար զիջումներ չկատարվին։ Այս տարի 54 տարի շարունակ ոգեգոճումից հետո մենք հույս ունեինք, որ մի քիչ այլ կերպ ոգեգոճենք։ Միգուցե մի քիչ նվազ դարմացած, մի քիչ ավելի ուսատրված, մի քիչ ավելի նվազ առանցվածած մեր ցավի մեջ, եւ միգուցե մի քիչ նվազ արհամարված արդարության մեր որոնումների մեջ։ Սա այն բանին էր, որ մենք ուզում էինք նայել մեր հարևանների աչքերին եւ այնտեղ տեսնել ցանկություն, սկսելու մի գործընթաց, որը վերջ-վերջո կբերի իսկապես անցյալի թեկուզ եւ դարը դժվարին բերը ընդունելու։ Բայց դա այդպես չեղավ։ Թագարանը այսօր այստեղ դառնած ես ինքս կոնե ավելի ուսահատված եմ, ավելի դառնացած, ավելի քան երբևիցե Հայաստանի անկախությունից հետո։ Հայաստանի իր անկախությունից ի վեր անընդհատ ցենտ է մեկնել ոչ արև Թուրքիային, միասին փորձել հաղթահարել այդ ժամանակահատվածը առանց նախապայմանների բարեկրացական հարաբերություններ հաստատել։ Այս դա չի ստացվել։ Թուրքիան ոչ միայն մեր ցեղը օգում է թողել, այլ անընդհատ միջոցներ է որոնել հանգարելու, հետաձգելու եւ անընդհատ նախապայմաններ առաջացնելու։ Բայց արդեն մեր ցանկությունը ապրելու մի հարևանի հետ, որ թերևս չի ընդունում պատմության իր պատասխանատվությունը, ինքնին արդեն դա մեր զիջումն է։ Համաձայնվել, համագործակցել մի հարևանի հետ, որ թերևս հստակ շփտողական քաղաքականություն է իրականացնում եւ արդարացնում իր նախնիներին իրենց այդ առարկի մեջ, դա մեր զիջումն է։ Եվ ես կասեի, այդ զիջումը միգուցե կարող է Հայաստանի անվտանգության համար լուրջ հետևանքներ ունենալ։ Եվ ավարտիք այս բոլորը իրենց վերջին ծրսեւորումը ստացան այս ոգեգոճման օրինակությունը 2 օր առաջ, երբ երկու երկրների նախարարությունները համատեղ հայտարարությամբ իլուր աշխարհի ասացին, որ լուրջ առաջընթաց է արձանագրվել հայ-թուրքական հարաբերություններում, եւ դա արդեն ինչ որ ճանապարհային մի քարտ է։ Սա շատ մութ է բոլորի համար, նույնիսկ ինձ որպես արտաքին գործերի նախարար։ Բայց անկախ այդ ճանապարհային քարտեզի խոմանդակությունից, միայն ժամանակի ընդրությունը այս պատվում իմ մոտ շատ լուրջ կաստածներ է առաջացնում։ Եթե դա զուտ պատահականություն է եւ ուրիշ որևէ բանի հետ չեմ կապված, սա փաստորեն ցույց է տալիս եւ վկայում է մեր իշխանությունների անբարձրությունը այս հարցի դրական։ Ըստ Բիլկի նկատմամբ, համադրության նկատմամբ, սա անհասկանալի է։ Իսկ եթե սա արվել է ինչ որ մեդիա առաջարկությամբ, բարդացրանքով, ճշմամբ, ակնկալիքով, ինչ որ մի բանի, ես
Սա արդեն նշանակում է, որ մենք հայոց ցեղասպանության ճանաչումը դարձրել ենք արևդրի առարկա։ Սա արդեն ոչ մի անհասկանալի է, սա անընդունելի է։ Իսկ հանդիսության կեղարվեստական հայդակրով ներգայացվեցավ թադերական պատկերմը պատրաստված լիպանահայ թադերախումբերու միացյալ ջիքերով, ապա հաջորդապար ելույթ ունեցան լիպանահայ քաղուտի բարախումբերը, որոնք նաև միասնապար ներգայացուցին միասնության շուրջ պարը։ Հանդիսության փաղումը կատարվեցավ լիպանահայ երգչախումբերու միացյալ ելույթով։ Լորիկ Սաբունջյան, Մարգարտ Թումայան, Երգիրն այսօր, Բեյրութ։